Բոլորին ողջույն։ Երեկ մտքովս մի հատ հարց անցավ, ուզում եմ այդ հարցը ուղղեմ Հայաստանի երկրորդ և երրորդ նախագահի աջակիցներից յուրաքանչյուրին։ Առանց կոպիտ խոսք, առանց ոչ մի բան, լավ եք անում, ախպեր, դուք հավատում եք ձեր նախագահներին, որ իրանք պիտի փրկեն մեզ այս չարիքից, հա։ Դա ձեր իրավունքն է, ձեզանից շատերն էլ իմ ընկերների շարքում են։ Բայց ուզում եմ մի հատ երեկ մի երկու ռեպորտաժ Facebook-ի մեջ նայելուց հետո ձեզ բոլորիդ ընդամենը մեկ հարց ուղղեմ։ Դուք կտրվել եք իրականությունից, հա՞։ Հարգելի, սիրելի ընկերներ, սրտանց եմ ասում, հարգելի, սիրելի ընկերներ, դուք ռեալ իրականությունը չեք փորձում զգաք, հա՞։ Էլի եմ կրկնում, ամեն մեկը, երբ որ պաշտպանում եք, ինչ որտեղ գովերգում եք, ինչ որտեղ ասում եք, որ մեր լիդերը պիտի փրկի Հայաստանը Նիկոլից ու Նիկոլի թայֆից։ Լավ եք անում, ձեր անձնական իրավունքն է, դուք ունեք ձեր համոզմունքները։ Հիմա ուզում եմ հարց տամ ձեզանից յուրաքանչյուրին, ռեալ իրականությունից կտրվելու դեպքում միայն, զուտ իմ սուբյեկտիվ կարծիքով, դուք նման գործելաոճ կդրսևորեիք։ Հիմա հիմնավորեմ, խեմը տենց ասում։ Նման գործելաոճ կամ նման գործիքակազմ, չգիտեմ, բառը ճիշտ եմ ընտրել, թե չէ։ Դուք կդրսևորեիք միայն մի դեպքում, գործիքակազմ ասելով գործելաոճ, դա ձեր ֆեյսբուքյան ասուլիսներն ա, ձեր ֆեյսբուքյան լայվերն ա, անում եք, լավ եք անում։ Ձեր պաշտպանական թեզերն ա երկրորդ կամ երրորդ նախագահի հասցեին, հա, կամ նրանց համար։ Հիմա հիմնավորեմ, խեմ ասում, դուք կտրվել եք իրականությունից բոլորդ։ Եկեք ես և դուք, քանի որ դիմում եմ բոլորիդ, դրա համար դուքով։ Եթե դիմեի անհատականապես, ասենք, մի հոգու կամ երկու հոգու, կասեի, էս ինչ ան, էս ինչ, կամ ընկեր ջան, կամ, չգիտեմ, գաղափարակից ընկեր ջան։ Խոսքը օրինակ, գաղափարակից միայն մի առումով, որ ես ուզում եմ տեսնել առանց Նիկոլ Հայաստան։ Այդ առումով գաղափարակից։ Աբսուրդի ամենամեծ ժանրը այն է, որ կտրվելով իրականությունից, ներկա իրականությունից, դուք խոսում եք մի բանի մասին, որը հնարավոր չի տվյալ ռեալ իրականության մեջ։ Հիմա բացատրեմ ինչի։ Բացատրեմ ու հիմնավորեմ։ Ես և դուք նայում ենք հիմա ինչ է կատարվում Հայաստանում ու արդեն շատ վաղուց է դա սկսել։ Երեկ չի սկսել, այսօր չի սկսել, երեկ չէ, մյուս օրը, մի շաբաթ առաջ չի սկսել, շատ շուտ է սկսել։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Այսինքն տեղի է ունենում մի հատ ռեալիթի շոու, ռեալ իրականություն, որը մենք չէ, ես դա զգում և հասկանում եմ, դուք չեք ուզում դա պրիզնատ գաք, որ Հայաստանում կա ադրբեջանա-թուրքական ուժերի կողմից ներդրված իշխանություն։ Փաստացի մենք ունենք այդ իշխանությունը երկրով։ Հիմա չասեք, չէ, մենք այտենց է, հարգելի քույրեր, եղբայրներ, տատիկներ, պապիկներ, Հրանտ Թոխատյանի պես, մորքուրներ, հորքուրներ, ունենք մենք այդ իրականությունը։ Ու արդեն շատ վաղուց մենք բոլորս, ես և դուք և մյուսները, նայում և փաստացի տեսնում ենք, որ ամեն ինչ արվում է, հա, որ Հայաստանը սպասարկի Ադրբեջանի և Թուրքիայի շահը։ Կասեք, այտենց չի, այտենց է, ճիշտ է։ Այսինքն, ցույց տվեք Նիկոլ Փաշինյանի թեկուզ մի որոշում, որը բխում է հայ ազգի շահերից, թեկուզ մի օրինագիծ, որը մտցվել է ազգային ժողով ձեր կողմից, ՔՊ-ի կողմից, ու այդ օրինագիծը բխել է հայ քաղաքացու շահերից։ Կա տենց օրինագիծ, չէ, չէ։ Հետևաբար բոլորս միասին, բոլորս, տես ասում եմ, ես չեմ առանձնացնում ինձ, ասում եմ, ես ավելի շատ եմ հասկանում ձեզնից, չէ։ բոլորս միասին տեսնում ենք փաստացի այն իրականությունը, որը կա Հայաստանում, այսինքն ադրբեջանա-թուրքական ուժերի կողմից սպասարկվող ոմն բոզի տղա, բոզի տղեն քֆուր չի, դա գրական բառ է, ում անուն ազգանունն է Նիկոլ Փաշինյան, ղեկավարում է մեր բոլորի հայրենիքը։ Սխալ չեմ, չէ՞։ Սխալ չեմ։ Հիմա եթե այդ ամեն ինչը մենք արդեն շատ վաղուց ասեմ, եթե իմ խոսալը կլիներ անիմաստ այս թեմայով, եթե այդ ամենը ասենք խոսքի սկսեր երեկ, երեկ չէ միս օրը, ձեզնից շատերը մտած չլինեին համացանց, չնկատեին, որ այս լրփի բալեն անում է ամեն ինչ, որպեսզի հայի դիմադրողականությունը, հայի պայքարի ոգին հավասարեցնի այն հիմա մեքենայի կողքը սենց փռված ցեխին։ Ձեզանից շատերը հիմա կասեն. «Արա, այ ախպեր, ինչ ես խոսում, մենք այդ ամեն ինչը տենում ենք, հասկանում ենք»։ Լավ եք անում, ասում եք, բայց ասելու պարագայում, եթե նման բան դուք ինձ հարց կտաք, ես ձեզ ունեմ ընդամենը մեկ հարց։ Էս լրփի տղու դեմ ճառերով եւ խոսույթներով ենք պայքարում, հիմիկը հիմնավորեմ խեմետի ասում, թե ռեալ գործողություններով։ Երեկ նայում եմ Facebook-ում ռեպորտաժ, չգիտեմ որ լրատվականներ կիսվե։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի որդի Լևոն Քոչարյանը նստած է Արաբաթին քաղաքական, կուլտուրական, քաղաքակիրթ բառամթերքով, իմ նման չէ, ես խուժան եմ։ Ես անկիրթ եմ, ես երրորդ դասան եմ ավարտել։ Լևոնը ունի կրթություն։ Լևոնը տիրապետում է անգլերենին, ես չէ։ Ես գիտեմ քյաթ, ամբարաքյաթ։ Ես չգիտեմ այդպես բառեր։ Բառացի, չեմ ուզում շատ խորանամ այդ թեմայի մեջ։ Բառացի, քաղաքական, կուլտուրական բառամթերքով Լևոն Քոչարյան ասում ես. «Արաբա, դու մուտիլովշիկ բոզի տղա ես։ Դու եւ ձեր կառավարությունը։ Դուք մուտիտ եք անում, որ մենք, այսինքն քո հայրը, Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, դուք մուտիտ եք անում, որ Ռոբերտ Քոչարյանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում»։ Ու փաստաթղթավորված հիմնավորում ես, Արաբաթը ժպտում է։ Ասում է. «Հալվա, հալվա ասելով, բերանը չի քաղցրանում»։ Այ այդտեղից է բխում իմ հարցը, որը ուղղված է ձեզ բոլորին։ Դուք ինձնից լավ, ինձնից ավելի հստակ գիտեք եւ հասկանում եք, որ այ էս բոզի տղեն, ում անուն ազգանունը Փաշինյան Նիկոլ, ամեն ինչ անում է, որպեսզի դաուպորը դախաս նվաստացնի հային։ Ճիշտ է, ճիշտ է։ Բա ձեր երկխոսության իմաստն եմ ուզում հասկանամ։ Ամենագլխավոր հարցն է իմ։ Ձեր երկխոսելու իմաստն եմ ուզում հասկանամ սրանց հետ։ Երկխոսում են մեկի հետ, հարգելիներս, երբ դիմացինդ ունակ է հասկանալու քո փաստերն ու փաստաթղթավորված, չգիտեմ, գրառումները, որոշումները, անցյալից վերցրած փաստարկները, բայց չեն երկխոսում մեկի հետ, ով ունի ընդամենը մեկ խնդիր մի վարչախմբի հետ, վարչախմբի հետ՝ սպասարկել թուրք-ադրբեջանական տանդեմի շահը։ Սխալ չեմ ասում, չէ՞։ Դուք մինչև այսօր երկխոսում եք։ Դրա իմաստը ո՞րն է։ Կբացատրեք միայն։ Ուզում եմ հասկանամ, այդե քանի իմաստ կա էլի։ Ինձ կներեք, էլի, սենց ժեստիկուլյացիայով եմ խոսում, ես մի քիչ հուզվում եմ խոսալուց։ Ես խոսալու խնդիր ունեմ, բառերը շատ դժվար եմ արտաբերում, ուզում եմ փորձեմ գրագետ երևամ յանը, մի քիչ էլի։ Ես չգիտեմ A պլյուս B-ի քառակուսի, ոչ հայոց պատմություն եմ կարդացել։ Ես անգրագետն եմ, դուք գրագետն եք։ Ես շատ վաղուց անձամբ ես, լինելով ազգությամբ հայ, ծնունդով արցախցի, ապրելով Հայաստանից 3800 կիլոմետր հեռավորության վրա, վաղուց իմ նման հազարավոր հայեր հասկացել ենք, որ սա թուրք բոզի տղա է։ Դուք այդքանը խի՞ չեք ուզում հասկանաք։ Հիմի կասեք հասկացել ենք։ Եթե հասկացել եք, երկրորդ հարցը։ Ինչ երկխոսության մեջ եք մտնում Արաբաթ Միրզօղլու հետ։ Բացատրեք մի հատ դրա իմաստը։ Հասարակ օրինակ, եթե դու մեկին ամեն անգամ բացատրում ես, ասում ես, ապեր, քուրիկ, քո արածը սխալ է, քո արածը վնաս է տալու համ քեզ, համ ինձ, համ իմ կողի հարևանին, համ իմ երեխուն, համ իմ թոռանը, համ քո երեխուն ու թոռանը, համ իմ երկրին, դիմացինը չի հասկանում։ Դու դիմում ես արդեն քո ձեռքերի, ոտքերի օգնությանը։ Սխալ եմ տրամաբանում, չէ, չէ։ Հիմի կասեք, մենք ուզում ենք, դրանով հələ մինչև է դրան անցնելը, ձեր այդ գործելաոճը իմ մեջ կասկածներ առաջացնում, որ ձեր գործելաոճը ունի հարցի ընդամենը երկու տարբերակ, հարցի պատասխան։ Կամ դուք Նիկոլի հետ հավասար, Լևոն Քոչարյան, քեզ չեմ ասում, ես ընդհանուր ընդդիմությանն եմ ասում, Նիկոլի հետ հավասար կատու կապիկ լողցնելով սպասարկում եք թուրք-ադրբեջանական տանդեմի շահը, որին ես չեմ հակված չեմ հավատալու։ Կոնկրետ ես։ Մարդ կա տենց է մտածում։ Դա իր իրավունքն է։ Կամ դուք սպասում եք ինչ-որ մի պիկ ժամի, որ պորտկաք։ Երկու տարբերակում էլ կան լիքը կազուսներ, մինուսներ։ Այն որ ուզում եք պորտկաք, լավ եք անում, բայց այդ պորտկումը պետքա լիներ շատ վաղուց։ Պորտկումը զուտ իմ սուբյեկտիվ կարծիքով չպետքա լիներ եկեք աղոթենք։ Չնայած աղոթելու մեջ որպես քրիստոնյա ես ոչ մի բացասական նոտա չեմ տեսնում, բայց տվյալ ռեալ իրականության պարագայում մենք ունենք աղոթքի ընդամենը մեկ ձև։ Որպես հայ, որպես քրիստոնյա, եթե մենք չենք ուզում միաձուլվենք թուրք-ադրբեջանական տանդեմին։ Աստված ջան, ինձ ուժ ու զորություն տուր իմ ձեռներին, ոտներին, որ սրանց սեռը փոխեմ։ Այտենց աղոթք չկա Աստվածաշնչի մեջ, ոչ Նոր Կտակարանի, ոչ Հին Կտակարանի մեջ։ Բայց զաթո էդի հնչում է от души։ Ոչ թե մի սադրեք ոստիկաններին, մենք չենք գնում բախումների, դա ի՞նչ է նշանակում։ Եկեք աղոթենք, որ չարի իշխանությունը հեռանա։ Հասկացողը հասկանում է, ումի նկատի ունեմ։ Բայց այսքան վաղ մի հատ կոպիտ խոսք չեմ ասել։ Հարգելով ոչ թե իր որպես անհատ, անհատականությունը, անձնավորությունը, այլ հարգելով եւ սիրելով իմ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, որը իմ կրոնական, իմ մարդկային էության սկզբնաքարն է, սկզբնաղբյուրը։ Հիմա հարց համար երկրորդ։ Արդեն շատ վաղուց 20 թվականի պատերազմից հետո, 44 օրյայից հետո, մենք Բաքվում ունենք գերիներ։ Դրա մասին գիտենք բոլորս։ Բոլորս։ Շարքայինից սկսած մինչև Արցախի ղեկավարություն։ Փաստացի հայը գերի է ադրբեջանցու ձեռքին։ Սխալ չեմ ասում, չէ՞, դա ինչ որ Ամերիկա չեմ հայտնագործել, ես էլ Կոլումբոսը չեմ, որ հետական Վասկա դե Գաման, էտա ֆլագն հանեմ, տնկցնեմ նավի վրա, ասեմ «Плыви, парус, туда, куда глаза глядят»։ Մի հատ ընկեր ունեինք բանակում։ Ատես մի հատ նակոլկա էր խփե ուսին, հպարտանում էր։ Հետո իրան բացատրեցին, էսի իմիջիայլոց, էլի, պոստսկրիպտում։ Ապեր ասին, էսի խփում են օրենքով գողերը, էս նակոլկեքը։ Դու առանց հասկանալու գաջը դեմքիդ, սառույց աչքերիդ, խփել ես, որ ուր գնում են, իրանք իրանց ավտորիտետն ու գողի համբավն ունեն։ Դու էս ինչ ես խփել քո թևին։ Դրեց յոդով ձեռը վառեց։ Ունենք գերիներ, չէ՞։ Ունենք։ Մինչև այսօր որևիցե մի հարց լուծվել է հայ ռազմագերիների առումով Նիկոլի կողմից։ Հա, Հայաստանա ժամանայ Ադրբեջանից ինքնաթիռ, բերել է գլխատված ռազմագերի, գլուխը կտրած։ Հայաստանա ժամանե գերիներով 15 գերի են հետ բերել, չգիտեմ, ավտոբուսով, ուազիկով, գազելով, խոշտանգված, նվաստացած, կես մարդ։ Բայց մնացածին չեն տալի։ Ու դուք նման երկրի հետ խաղաղության գնացող բոզի տղու հետ, ում անուն ազգանունն է Նիկոլ Փաշինյան, կառուցում եք երկխոսություն, իսկ հակառակ կողմը խնդում է ձեր վրա։ Դուք կառուցում եք երկխոսություն, շատ ճիշտ օրինակներ ես բերել դու, Լևոն Քոչարյան, քո այդ տեսանյութը նայել եմ։ Հայ սպա Գուրգեն Մարգարյանին կացնահարած բոզի տղուն ազգային հերոս տված երկրի հետ դուք ձգտում եք խաղաղության։ Բաքվում եւ Սումգայիթում ցեղասպանություն իրականացրած երկրի հետ դուք ձգտում եք խաղաղության։ Թղթով։ Էլ ինչ օրինակներ բերեմ։ Հայ դիպուկահար կնոջը քառատած եւ մասնատած բոզի տղեքի հետ, հայ տղեքին 18-20 տարեկան մի տոշկի վրա հավաքած, ավտոմատով վլոբ կրակած, ձեռները վեր բարձրած իմիջիայլոց, սպանած կողմի հետ դուք գնում եք թղթով խաղաղության։ Խաղաղությունը քանի գրոշի արժեք ունի։ Ճիշտ հարցադրումներ արել ես, Լևոն, բան չունեմ ասելու։ Բայց հարցադրումներդ անիմաստ են, հարգելիս։ Այն իմաստով, որ այս բոզի տղու հետ հարցադրումներով չեն խոսում։ Հիմի կասեն մտել ես, կպել ես Քոչյանի տղուն, չէ։ Ես կպնողական ոչ մի բան չասեցի։ Ես հարցեր եմ ուղղում, որոնք բխում են զուտ մարդկային տրամաբանության այս գանգատուփի մեջ ինչ կարող եմ ես մտածեմ։ Գանգատուփը ես իմ ինչա, չգիտեմ, էտա էդ մալ ճոռոմ բառեր ես չգիտեմ։ Ես բժշկական չեմ ավարտել։ Գերիներ ունենք, ունենք։ Վերջերս ինչ տեղի ունեցավ։ Հայաստան ժամանեցին ովքեր։ Թուրք լրագրողները։ Որևիցե մեկը դրա մասին իմացավ, մեծարգո ընդդիմություն։ Հե՞։ Կա երկու տարբերակ, չէ՞, դե այնպես չի, որ էլի Ամերիկա ենք հայտնագործում։ Կամ իմացաք, ձեն չհանեցիք, որոնց ասուլիս տվեց Նիկոլ Փաշօղլին։ Իմացաք, ձեն չհանեցիք, քանի որ սպասարկում եք Նիկոլի հետ հավասար թուրք-ադրբեջանական տանդեմի շահը, որին ես հակված չեմ հավատալ։ Անձամբ ես։ Կամ չիմացաք, որպես տարբերակ։ Դուք տեղյակ չեք, ուղղակի իջավ ինքնաթիռ, սպեց բորտով, հա, ազգային, մեր ազգային, Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայությունը մեր երկրի, բայց Ադրբեջանի ազգային անվտանգության։ Քանի որ եթե մենք իրոք երկրում ունենայինք ազգային անվտանգության ծառայություն, ի դեմս Արմեն Աբազյանի, որը Գի դե Մոպասանի դեմքով նստած, նստած լսում է Նիկոլը ոնց է խոսում ասֆալտից։ Ես վստահ եմ, մտքի մեջ ինքը լրիվ ուրիշ բանի մասին է մտածում։ Բայց նայում ես պարոն Աբազյանի դեմքին, ուզում ես արտաբերես Վահան Տերյան, երբ կգաս Մերյան։ Որպես ինչ ես, դու լինելով մի ողջ երկրի ազգային անվտանգության ծառայության պետ, պարոն Աբազյան, տես կուլտուրական եմ խոսում, բայց կարամ նաև կուլտուրական չխոսամ։ Անես չի, որ ես էտա պեսամ, քաքեր եմ տակած, հոտն էլ կալեմ, վախում եմ քեզից, չէ։ Ես չեմ կարա վախենամ Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության պետից։ Կարակ էտակ բողոքեք վրես։ Բայց չեք մոռանում այդ երգը, դե ծապ տվեք, ծապ տվեք, ծերից բռնեք, թափ տվեք։ Երբ որ դուք կուզենաք բողոքեք իմ վրա։ Փակագծեր չբացեմ։ Ընցանք առաջ։ Հիմա դատավարական ընթացք է գնում, հա, Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ։ Նոր մեղադրանք առաջադրվել Սերժ Սարգսյանի նկատմամբ։ Այդքանով հանդերձ գալիս եմ իմ էս եթերի, իմ էս լայվի կարճ, յանի կարճ, բայց ոնց որ խոսալու լուծ եմ ընկել ես, որ խոսում եմ չեմ կարող կայնեմ։ Невозможно остановиться։ Ասա թոթարկման եմ Փաշինյան Նիկոլ։ Դուք չեք կարող գիտակցեք հասարակ տրամաբանություն։ Ինչի օրինակ բերեցի ադրբեջանական լրագրողների, Թուրքիայի լրագրողների գալ գնալը, չէ՞։ Մյուս օրինակները, կարելի է դրանք հա բերել։ Խոսքի օրինակ, դուք տունը պարկած քնած եք, հա, հարգելի Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի աջակիցների խումբ, աջակիցներ, ել եմ կրկնեմ, հորքուրներ, մորքուրներ, տղաներ, տատիկներ, պապիկներ, առավոտ զարթնում եք, սուրճ եք խմում, մտնում եք Facebook։ Հիմա կասեն դու ֆանտազիոր ես, ֆանտազիայի շարք, ֆանտազիա չի, սա ռեալ իրականություն է։ Ռեալ իրականություն, որը կարա լինի ամեն վայրկյան։ Դրա համար այս հարցը ուղղված է ձեզ։ Անձամբ ձեզ։ Մտնում եք համացանց, հա, YouTube, Facebook ու կարդում եք։ Ընես չի, չէ՞ ձեզ, որ ձեզանից յուրաքանչյուրը, ասենք, Սերժ Սարգսյանի հարևանն է, Սերժ Սարգսյանի կողի սենյակն է մնում կամ Ռոբերտ Քոչարյանի։ Կարդում եմ համացանցով, խոսքը իմ վրա եմ օրինակ բերեմ։ Դուք ընդունեք, որ դուք եք դա կարդում։ Հայաստանի Հանրապետության հատուկ ծառայության հատուկ ջոկատայինները, խոսքի օրինակ, այտենց էլի, կամ խլնքոտ պարեկները, չնայած խլնքոտ պարեկները այդքան հետնամաս չունեն։ Հատուկ ջոկատայինները, ընդ փակագծերի մեջ արդեն դու հասկանում ես, քեշ փողի դիմաց, որը ոչ մի պրոբլեմ, թքին մանաթը հաշվին դոլարի տեսքով, ղրկին ինչ որ գաղտնի օֆշորային ֆոնդին։ Առավոտյան կանուխ ձերբակալել են Հայաստանի երկրորդ եւ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին եւ Ռոբերտ Քոչարյանին։ Ու նրանք արտահանձնվել են Բաքվին, որպես բարի կամքի դրսևորում։ Ռեալ ա իմ տված հարցը, թե չէ։ Այ իմ եթերի սկզբում դրա մասին էի խոսում։ Եկեք ռեալ չկտրվենք էլի իրականությունից։ Եթե մենք իրոք հիմա ես մեքենայից պետք է իջնեմ, ավտոյի դռները փակեմ, այդ համ կայնեմ վանքի, այս խոսքը ասում եմ վանքի, այդ համ կայնեմ այն շենքի կողը, իմ սիրուն այդ տաբուրետկեն հանեմ, վրեն ռոզովի ջոնջոլի սփռոցը գցեմ, սկսեմ սեմուշկա ծախել բաժակով։ Դա իմ ռեալ գործողությունն է։ Հասկացողը կհասկանա, որ դա մի քիչ հումորի ժանրից էր։ Ես սեմուշկա չեմ ծախում։ Ես խաշած կուկուրուզ եմ ծախում, մեկ էլ չուչխելա։ Պարա վաղտա լայվ եմ անում։ Այդ պարագայում, երբ որ դուք կարդաք համացանցում, որ որպես բարի կամքի դրսևորում Քոչարյան Ռոբերտն ու Սարգսյան Սերժը, հա, արտահանձնվել են Բաքվին որպես ռազմական հանցագործներ։ Իրանց հետ միատեղ հանձնվել են իրանց ժամանակ բավականին բարձր գերատեսչություններում բարձր պաշտոններ զբաղեցնող զինվորականներ։ Այդքանից հետո ուզում եմ հասկանամ ձեր գործողությունները որոնք են լինելու։ Կասեք մի հատ։ Սխալ հարց եմ տալի։ Մի նայեք, մի լսեք, մի պատասխանեք։ Դուք շատերդ նայում եք, պատասխանում եք, նայում եք, մտածում եք, բայց չեք կիսվում ձեր օֆիցիալնի էջերում։ Որտեւ ես ինքնագովազդ թո չհնչի, միշտ խոսում եմ ռեալ իրականությունից։ Ես չեմ մտնում համացանց գովերգում Քոչարյան Ռոբերտին, Սերժ Սարգսյանին, Նիկոլ Փաշինյանի մասին դե չեմ խոսում։ Նիկոլ Փաշինյանը մի հատ անատամ անբարոյական կար։ Ինձ տերում էր, ասում էր՝ «Մեռիմ քե»։ Էդ դրա տղեն ա։ Էդ դրա ոնց կարամ ես գովերգեմ։ Ձեր գործողությունները այդ պարագայում կասեք մի հատ։ Անուններով չեմ ուզում ասեմ, բայց իմ ընկերների մեջ կան եւ Ռոբերտ Քոչարյանի աջակիցներ, եւ Սերժ Սարգսյանին հավատարիմ մարդիկ։ Ինչ պետք է անեք։ Հելնեք էդա կառավարության դեմ, միտինգ, բողոք, դրանով բան եք փոխելու։ Ռեալ հարց եմ տալի, թե ինչ որ օդից կախված, ինչ որ ֆանտազիայի ժանրից, չէ, չէ, ռեալ հարց եմ տալի։ Ինչ եք անելու։ Բողոքի ակցիա։ Բայց Հայաստանում մի եկեք չմոռանանք։ Ձեր բողոքի ակցիան շատ արագ կցրվի։ Ում կողմից։ Էլ եմ կրկնում։ Քեշ փողով վարձատրվող ենիչերների կողմից։ Ենիչերների, ովքեր Եռաբլուրից զոհված զինծառայողի ծնող էին ոտու ձեռ անելով մտցնում ոստիկանական ուազիկը, քանի որ մեր բոլորի համար սուրբ Եռաբլուր պանթեոն այցելում էր ով՝ գաղութի բոզ Նիկոլ Փաշինյանը իր վարչախմբով։ Ես որ ասում եմ Հայաստանում այն չափանիշներ չի մնացել, որ ասենք էսի կարմիր գիծ ա, պետք չի անցնել։ Մարդիկ ասում են, չէ, տես բան մի ասա։ Տես բան մի ասա, տես բան չկա։ Դիցուք, դրանով հանդերձ դուք մի մոռացեք, որ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև Սփյուռքում, ես դա վստահ եմ ձեզ ասում, կա հասարակության, հայ հասարակության մի կոնտինգենտ, ցավոք սրտի կա, որ այդ քայլը ողջունելու են ծափերով։ Ծափերով։ Հիմա հասկանում եք աբսուրդի ժանրը, այն ամեն ինչը, ինչով դուք զբաղվում եք հիմա։ Թե չէ։ Չեն գիտակցում, չէ՞։ Մենք շարունակում ենք Աննա Մկրտչյան գրառումներ, Լևոն Քոչարյան հարցադրումներ, հա? Էդուարդ Շարմազանով հարցադրումներ, Էդուարդ Շարմազանով պատմական փաստերի ցիտումներ։ Սերժի ժամանակ սենց էր, Քոչարի ժամանակ սենց էր, Նիկոլի ժամանակ սենց է։ Գիտենք այդ ամենը, պարոն Շարմազանով։ Ձեզ խի՞ ա թվում, որ դուք հայ ազգի ձեզ բոլորիդ, կուզեք նեղացեք, կուզեք չէ, ձեզ խի՞ ա թվում, որ դուք հայ ազգի են կորիզն եք։ Ձեզնից բացի ոչ մեկ ճիշտ ու սխալ չի հասկանում։ Ձեզնից բացի ոչ մեկ չի գիտակցում հայի ազգային շահը որն է, հայի ինքնասիրությունը որն է։ Խի եք դուք այդ ինքնասիրահարվածի տիտղոսը ձեր գլխին խփած, շարունակում ինքնախաբեությամբ զբաղվել։ Հե՞։ Կասեք մի հատ։ Ո՞ւմ եք խաբում դրանով։ Ինձ կոնկրետ չեք խաբում։ Դուք ավելի եք շարունակում ցածրացնել ձեր կուսակցության վարկանիշը, ձեր քաղաքական ուժի լեգիտիմության, հզորության սանդղակն ու էլի վարկանիշը։ Այդքանը երբ պիտի գիտակցեք։ Հե՞։ Գրառումներ։ Էդ այ չգիտեմ, ես իմ ինչեր, փորձում եմ քֆուր չանեմ, ձեզ չէ, ընդհանրապես բառամթերքիս մեջ։ Սերժ Սարգսյանի օրոք էս ինչն է բանակվել։ Սերժ Սարգսյանի օրոք քառօրյան կայնես։ Ապրեք, ես էլ եմ դա ասում։ Սերժ Սարգսյանը հայ զինվորի կյանքը գնահատեց ավելի բարձր, քան 800 հեկտար տարածքը, որը գտնվում էր բուֆերային գոտում։ Ես էլ եմ դա ասում, եկեք ռեալ նայենք այսօրվա իրականությանը։ Ու դուք չեք կարողանում հստակ գիտակցեք, հազիվ եմ ինձ զսպում, որ անվանական իմ ընկերներին չդիմեմ, որ հարգելիներս ցավները տանեմ։ Վաղը, երբ որ դուք, եթե հանկարծ, ու դա հեռու չի այդ իրականությունից, հելնեք միտինգ, բողոքի ցույց անեք, որ Սերժ Սարգսյան ու Ռոբերտ Քոչարյան, ինչպես նաև ռազմաքաղաքական ղեկավարությունը կալանավորվել և ուղարկվել է Բաքու որպես բարի կամքի դրսևորում։ Դուք չեք հասկանում, որ նույն սպեցբորտով Հայաստան կարա մտնի երկու սամոլյոտ Յաշմա ջոկատ։ Ու ձեզ բոլորիդ ոչ թե պառկեցնի ասֆալտին, այլ ամենավերջի ձևի նվաստացնելով ծեծի։ Այ էդ ա իմ ամենամեծ ցավը, որ ես զգում եմ։ Ամենամեծ ցավի գործոնը էդ ա, որ ես դա զգում եմ, որ մենք եկել ենք ազգովի, երկրովի հասել ենք այն օրին, որ մենք հեռու չենք այն իրականությունից, որ ձեր սիրելի հարգելի նախագահներին, մեր բոլորի նախագահներին, նախկին, կարան արտաքսեն Բաքու դատելու համար։ Блядь, ներվա պետք որ ես դիմանամ։ Այդքանով հանդերձ սպեցբորտով թուրքական կամ ադրբեջանական սպեցնազ մտնի Հայաստան ու ձեզ, իմ ընկերներին նվաստացնելով ծեծի։ Այ դա է իմ ասացի ամենամեծ ցավոտ կողմը։ Հասկանում եք հիմա իմ, այս իմ եթերի իմաստը։ Հա։ Իմ ընկերներից մեկը, չեմ ասի որ թևից, մի անգամ այս վերջերս զանգվա հետը ասեց, ախպեր, դե բաներ կա խոսում ես, բայց դուրս չի գալի, ասի, անգեր, հա, ինչ հարց չկա։ Կարող դու էլ բան կա խոսաս, իմ դուրն էլ չգա, բայց մենք չենք դադարում, չէ՞։ Երկուսս միասին տածել փոխադարձ հարգանք կամ հարգանքի նշույլ։ Այ միակ խնդրանքս դա է, որ մենք ազգովի կտրվել ենք իրականությունից։ Մենք ձեռ ենք առնում Նիկոլին, ես էլ եմ ձեռ առնում, ես էլ եմ քլնգում, բայց լրիվ կտրվել ենք մեր ռեալ իրականությունից։ Ես, դուք, բոլորս միասին, առանց հասկանալու, որ մենք ակամայից սպասարկում ենք Նիկոլի շահը։ Նիկոլը խի՞ է այս ամեն ինչը կարողանում անի ու մարսի։ Դրա միակ գործոնը ո՞րն է՝ Հայաստանում տիրող, ներողություն բառիս համար, պոռնո մթնոլորտը։ Եթե Հայաստանում հստակ լիներ հստակ դիրքորոշում ընդդիմադիր թևի կողմից, մենք այսօրին ազգովի չէինք հասնի։ երբ որ ժողովուրդը որ թիվն է, չեմ հիշում, հելավ եկավ ազգային ժողովի դարպասների մոտ, որ պիտի ջարդեր մտներ, Սեյրան Մուշեղիչ, հելար ասիր, ժողովուրդ, հանդարտվեք, հայեր ջան, հանդարտվեք, գնում ենք իմպիչմենտ ձևակերպելու։ Ու դոգեական ժնդեկանչի, չալոնք աղա, չալոնք աղա, կերպարի մեջ գնացի մտար ազգային ժողով։ Ո՞ւր է ձեր իմպիչմենտը։ 130 քանի պատգամավորից կա մի հոգի, որը ռիսկ անի անվստահություն հայտնի պարոն Նիկոլ Փաշին, ուզում եմ ասեի պարոն, դու հազիվ եմ պահում որ քֆուր չանեմ ինձի։ Ինձ հազիվ եմ պահում։ Թուրքի բոզի տղուն իմպիչմենտ հայտնելը, դա ինչ որ գերագույն ճիգեր ու ջանքեր ա պետք։ Չէ, չէ։ Ցանկություն ա պետք։ Ցանկություն։ Ձեզնից շատերն ասում են, Իշխան Զաքարյանը չի միանա։ 18 պլյուս։ Ծսրեք թող միանա։ Չեք կարա։ Հե՞։ Չեք կարա, կարաք, ցանկության դեպքում։ Խի չեք կարա։ Ցանկության դեպքում կարաք։ Հիմի հարցը այնա խի չեք ուզում այդքան անեք։ Իմպիչմենտ խի չեք ասում։ Խեք է ձեր մանդատները վերցե, այն էլ Տարոնա ձերբակալեմ, Տարոն Մարգարյանա ձերբակալեմ, մյուսինա ձերբակալեմ, Քոչարյանի վրա գործա կարամ, չգիտեմ, դա դմա, Սերժի վրա թազա գործա հարուցե։ Ես ուզում եմ հասկանամ, այս թատրոնը երբևիցե թատրոն հասկացողությունը, որը համապատասխանում է Նիկոլ Փաշինյանի գրած գրքի սցենարին, երբ է ավարտվելու։ Մենք մի օր զարթնենք, մտնենք համացանց, հա, ու այս ամեն ինչը մենք չտենանք։ Մեզ բոլորիս ինչու եք դուք ստիպում մտածել Արամ Սարգսյանի մտածելակերպով։ Այն կլիմաքսից քայքայված է։ Տղամարդ լինելով հանդերձ կլիմաքսից քայքայված պոռնո աստղը։ Ինչ է ասում։ Էս էս երկու թևը չեմ կարա ցույց տամ, հեռախոսը ձեռս է։ Այն երկու թևը ունի, չէ՞, սենց իրար վրա դրած, սենց նստանին կողի նստած։ Սենց մի հատ նկար ունի։ Այդ ժպիտը անկրկնելի է ուղղակի։ Որ նայում ես, ասում ես, լավ, ոնց գտնեմ ես այս նստանը, այս մարդուն 50 դրամ փող տամ, ինքը հաց առնի տանի տուն։ Ինչ է ասել Արամ Սարգսյանը, մեր սպարապետի ախպերը։ Բայց իրանց մեջ նույն գենետիկան չի, ես վստահ եմ։ Այո, ես ցավում եմ, ցիտում եմ կլիմաքսից քայքայված Զեռունին։ Ես ցավում եմ, որ ադրբեջանական կողմը մեր հանդեպ վստահություն չունի։ Ու մինչև դու խոսալուց, դու մինչև քո խոսալը մեր Ադրբեջանի վստահությունից մեր նկատմամբ, Արամ Զավենի Սարգսյան։ Ինձ կբերես մի քանի փաստարկ, ինչ է հայ ժողովրդին, քո համակիրներին, այն որ ոռը թրաշում հելնում խոսում ես։ Եղբորս արածը պահել էր պետք, երբ հոկտեմբերի 27 էր կազմակերպվում։ Եղբորս արածը պահել էր պետք։ Նայում ես, ասում ես, ջան, էս ինչ ադդուշի է խոսում։ Վերջում մի հատ մեկը քարով տա գլխին, էս տեղում մնա։ Էս պաթոսախեղդ բոզը։ Էդ ինչ վստահության մասին ես դու խոսում։ Ո՞ր վստահության մասին ես խոսում։ Գուրգեն Մարգարյան կացնահարած երկրի մասին ես խոսում։ Բաքվում, Սումգայիթում վերջերս տարելիցն էր, չէ՞, չգիտեմ որերորդ։ Բարձրաձայնվեց Հայաստանի կողմից, ոչ։ Ինչ վստահության մասին ես խոսում, եթե քո պաշտպանյալ թուրքի բջբեր Նիկոլ Փաշինյանն ասում է, հայոց ցեղասպանության հարցը Հայաստանի կառավարության համար առաջնահերթություն չի։ Այդքանով հանդերձ դու Նիկոլ ես սատարում։ Դու Նիկոլի հետ կոալիցիա ես կազմում, Երևանի քաղաքապետարան ես ղեկավարում։ Էն Չալոնք աղա դվա Արտակ Զեյնալյանի հետ, ով իրա ոտը ծախեց, որ ինքն հերոս է։ Բայց մի հատ տենց հերոս էլ իմ տրուսիկի մեջ կա, բայց իմն ավելի ուժեղ հերոս է։ Մանավանդ երբ որ ելնում ժամը ուղիղ 6-ը։ Անխնա, էդ մա առաջ։ Իմ հիմնական հարցադրումը հասկացաք, հարգելի Քոչարյան եւ Սարգսյան աջակցող հայեր, ընկերներ։ Դուք մտածում եք ես ֆանտազիայի ժանրից եմ բան ասում։ Հա։ Ու ձեզնից շատերն ասում են, երբ որ ռուսն ուզի, տարածաշրջանում եղանակ կփոխվի։ Մի փոքր գաղտնիք բացեմ, կոնկրետ այդ մտածելակերպով առաջնորդվող մարդկանց համար։ Եթե ես հասարակ կյանքից օրինակ, նայում եմ երկու հոգի իրար փոր են թափում, ծեծում, քրֆում, ռեալ կյանքում այդպես բաներ եղել է, երկու ընկեր, տարիքով տղամարդ, չեմ ուզում ասեմ, որ մեկը որտից էր, ոչ էլ անունները կասեմ, նստած հաց ենք ուտում, ասում են, մենք իրար ծոց ենք քնե մեծացել, մենք ընտանիքներով մոտիկ ենք, 3 մետր հեռու իրար կնիկ երեխա են քրֆում։ Անձամբ ես զույգին էլ ասել եմ, դուք երկուսդ էլ անբարոյական եք, որտեւ ձեր համար սրբությունների գիծ չկա։ Եթե ես նայեմ երկու հոգի իրար փոր են թափում, նույն Հայաստանն ու Ադրբեջանը, հետո նույն երկու հոգին, կարևոր չի, էական չի, ինչ պայմաններով, կնքում են խաղաղություն, որը չարժի թեկուզ գրոշ, թեկուզ լումա, չարժի, այդ արժեքը չունի։ Ես ինչի պիտի ցանկանամ խառնվեմ այդ բազար վագզալին։ Եթե իրանք այսօր իրար մեր են քրֆում, վաղը իրար ոռ են լիզում։ Բայց դե լիզող կողմը Փաշինյան Նիկոլն է, ով հրապարակում է արել, որ իմ հանդիպումը Թուրքիայի նախագահի հետ, այն որ սենց գիրքն խփել էր իր այդ 7 համարի կրծքին ու նկարվել էր, է, кто хочет фотографироваться с обезьянкой վերնագրով։ Ունեցել է ամենաշատ դիտումները համացանցում։ Պատերազմի շեմին չոքած երկրի ղեկավար է կոչվում։ Ու այտենց երկրի ղեկավարի վարչախմբին, արտաքին գործերի նախարարին Լևոն Քոչարյանը հարցադրում է տալի։ Հարցադրում է անում։ Ամենամեծ աբսուրդն է դա։ Ինչևէ, ես իրավունք չունեմ ձեզ որևիցե խորհուրդ կամ ես իմ ինչով դիմեմ կամ խնդրեմ։ Ես ոչ մեկին ոչ ոման չեմ էլ խնդրի։